Բարև բոլորին, այսօր փետրվարի 23-ն է, մինչև ժամը 17:18 րոպե, լուսնային 14-րդ օրն է, ժամը 17:18 րոպեից հետո կլինի լուսնային 15-րդ օրը, մինչև փետրվարի 24-ը ժամը 18:37 րոպե, ցավոք սրտի 1 օր լուսինը կլինի կանգնած դիրքում, առավոտյան ժամը 08:18 րոպեից, մինչև 04:37 րոպե արդեն իսկ անցնում է դեպի 24:02-րդ ամիս 1 օր։ 1 օր լուսինը կլինի կանգնած վիճակում։ Ցանկալի չի այդ օրը ինչ-որ մի գործեր սկսել, շատ կարևոր իհարկե։ Օրվա կարգախոսը դա մի տրվեք գայթակղությանը։ Օրվա գույները մանուշակագույն և կապույտ։ Իսկ քարերը զմրուխտ, ագատ և մորիոն։ Օրվա խորհրդանիշը դա և օձնը, որը խորամանկ է, և իհարկե շակալը։ 15-րդ լուսնային օրը համարվում է խաբեության և պատրանքների, նաև գայթակղության օր։ Այն ինչ գաղտնի էր, կարող է պարզ դառնալ։ Այս օրը հարկավոր է լինել ազնիվ և ճշմարտացի, որպեսզի հետո ստիպված չլինեք ամաչել։ Այսօր ավելի լավ է վերանայեք ձեր կյանքը և մաքրեք ձեզ ամենավելորդ բաներից։ Այսօրը պետք է լինեք շատ ուժեղ, հստակ պատկերացնեք ձեր նպատակները, և ձեր կամքի ուժը հավաքեք ձեր բռի մեջ, և ինքները ձեզ արգելեք հանձնվել։ Առաջիկա 2 շաբաթները բուրն են լինելու և գերհագեցված էմոցիաներով։ Հնարավորության դեպքում պետք է հանգստություն պահպանեք և ոչ մի դեպքում չտրվեք մարմնական ցանկություններին և խուսափեք էմոցիոնալ պորտկումներից։ Կարող են լինել վեճեր, լուրջ կոնֆլիկտներ, կարող են առաջանալ կասկածներ։ Եթե կարող եք այսօր սահմանափակեք մարդկանց հետ շփումը, նմանօր ակտիվանում է մարդու ներքին օձը, որը նրան գայթակղում է մարմնական և ստոր հաճույքների։ Այնպես որ դուք պետք է սովորեք, թե ինչպես հաղթել ինքները ձեզ և ձեր մարմնին։ Այսօր պետք է խուսափեք քաղցրավենիքից և չչարաշահեք հեղուկը։ 15-րդ լուսնային օրերի հիվանդությունները վտանգավոր չեն համարվում։ Հիվանդացողներն արագ ապաքինվում են, վտանգավոր հետևանքները բացառվում են։ Այսօրը վիրահատելն անցանկալի է, ավելի լավ է նշանակել այլ ժամանակ։ Այսօր աղիներն ու ենթահստամոքսային գեղձը խոցելի են, դրա համար շաքարային դիաբետով մարդիկ պետք է հատուկ ուշադրություն դարձնեն իրենց առողջությանը։ Հեղիություն։ Այսօրվա բեղնավորված երեխան ստիպված կլինի մշտապես պայքարել չարի դեմ, սերն ու ատելությունը միաժամանակ կկառավարեն իրեն։ Այսօրվա բեղնավորված երեխային այդքան էլ լավ ճակատագիր չի սպասվում։ Նա կամ կմեծանա վատ մարդ, կամ ուսուցիչ, դա էլ արդեն հետագա դաստիարակությունից կլինի։ Լուսնային 15-րդ օրվա ծնվածները ասես միշտ սիրահարված են և երբեմն իրենք դրա պատճառով շատ են տանջվում ամբողջ կյանքի ընթացքում։ Նրանք հեշտությամբ են տրվում մարմնական գայթակղություններին, հաճախ են ունենում խնդիրներ ենթահստամոքսային գեղձի հետ։ Իրենք նաև սիրում են քրտնաջան աշխատել։ Իրենք շատ հեշտությամբ են սիրահարվում, ինչն իրենց կյանքը լցնում է բավականին շատ անախորժություններ, երբեմն էլ տառապանք։ Նրա հետ միշտ տարօրինակ փոփոխություններ են տեղի ունենում, և նա պետք է մշտապես ուշադրություն դարձնի իր ենթահստամոքսային գեղձին։ Պետք է կառավարեն իրենց զգացմունքները, որ ամեն տեսածին չսիրահարվեն։ Սանրվածք։ Այդքան էլ չի թույլատրվում այսօր կտրել մազերը։ Դա կազդի մեր առողջության վրա։ Կտուժեն զգայական օրգանները, աղեստամոքսային տրակտը, միզասեռական համակարգը, ինչպես նաև նյարդային համակարգի աշխատանքը կխաթարվի և կառաջանան հոգեբանական խնդիրներ։ Մազերի ներկում։ Եթե պատրաստվում եք ձեր մազերը մուկ երանգ ներկել, ապա այսօր կարող եք անել։ Եթե մուկ ներկեք այսօր, ապա կխուսափեք մտերիմների և գործընկերների հետ անախորժություններից ցանկացած ոլորտում։ Համենայն դեպս, եթե ձեր մազերը ձեզ չեն անհանգստացնում, ապա կարող եք նաև չներկել։ Եթե ձեր մազերը գանգուռ են, ապա կարող եք ուղղել դրանք։ Այսօր մի օգտագործեք աչք շոյող պարագաներ ձեր մազերում։ Բիզնես և աշխատանք։ Անցանկալի է կարևոր բիզնես սկսել, միայն կարող եք հայցադիմում ներկայացնել դատարան և միայն այն դեպքում, երբ 100%-ով վստահեք, որ դուք ճիշտ եք։ Այսօր եթե ձեր հանդեպ անարդարություն է կատարվել, ապա դուք պետք է ընդունեք մարտահրավերը և պայքարեք արդարության վերականգնման համար,
Այսօր հնարավոր չէ խուսափել վեճերից։ Ֆինանսական գործարքների պայմանագրերի կնքման իրավական փաստաթղթերի համար 15-րդ լուսանորը համարվում է անբարենպաստ։ Այսօր արգելվում է ցանկացած խաղատեսակ, լինի թղթե, լոտո, թե մեկ այլ խաղ։ Այսօր դուք պետք է զբաղվեք միայն ձեր սիրելի գործով։ Անձնական կյանք։ Այսօր միայն հարմար է կարճ մեկ օրյա սիրավեպի համար։ Եթե տրվեք գայթակղության, ապա կարող է դա ձեզ տալ երկարատև հիասթափություն։ Ոչ միայն զուգընկերոջ հանդեպ, այլ նաև սիրո հանդեպ։ Անցանկալի են ռոմանտիկ հանդիպումները եւ ինտիմ շփումները։ Երազները չեն իրականանում, դրանք մարգարեական են եւ ունեն որոշ խորհրդանիշեր իրենց մեջ։ Եթե լուսնային 15-րդ օրը դուք վառ, պայծառ, ուրախ երազ եք տեսել, ապա դուք նույնպես վառ անձնավորություն եք, դրական բնավորության գծերով, որոնք պետք է ամրապնդեք ու զարգացնեք։ Եթե երազներում ձեզ հետապնդում են մղձավանջները եւ վախը, ապա ձեր անձի մեջ կան բազմաթիվ մութ կողմեր։ Հոգեպես աճելու համար դուք պետք է շատ աշխատեք ինքներդ ձեզ վրա։ Հմայությունները եւ դավադրությունները հիանալի են գործում հաջողության, սիրո, գումար ներգրավելու եւ կարեւոր բաներ ավարտելու համար։ Հարստությունը մեծացնելու համար կարելի է պարզապես բաց դրամապանակը դնել պատուհանին 3 գիշեր անընդմեջ, որպեսզի լուսնի լույսը ընկնի դրա վրա։ Բայց դա կարող եք անել վաղը, փետրվարի 24-ին, լիալուսնի ժամանակ։ Այսօրվա քարերը էներգիա են փոխանցում մարդուն։ Հենց այս օրը քարերն ամենաուժեղ ազդեցությունն են ունենում մարդու վրա։ Ինչ կարող եք անել այս լուսնային օրը։ Ազնիվ բիզնես գործարքներ կնքեք, բաց հաղորդակցություն վարեք մարդկանց հետ, կարևոր առաջադրանքների կասեցում։ Վստահեք նաև ձեր երազներին եւ ինտուիցիային։ Ինչից պետք է խուսափեք այս լուսնային օրը նոր բաներից, նոր նախագծերից, ժամադրությունից։ Եթե ուզում եք տեղափոխվել նոր վայր, ապա այսօր մի արեք, փոխել նաև աշխատատեղը, չի թույլատրվում, նաև մի կերեք գծուսնունդ եւ անծանոթ ուտեստներ։ Լուսինը դեռ գտնվում է առուց նշանում, եթե հետաքրքրում է, կարող եք նայել այդ տեսանյութը։ Եվ իհարկե ուրբաթ օր է այսօր, Վեներայի օրը, եւ բոլոր ուրբաթ օրերը այսպես են կոչվում։ Իհարկե այսօր կարող եք կենտրոնանալ ստեղծագործության, ինքնասպասարկման, դուք ինքներդ ձեզ ինչ-որ մի լավ բան արեք ձեզ համար, իհարկե, եւ անձնական կյանքի հետ կապված որոշումներ կայացնելու համար։ Վեներայի հովանավորությունը ուրբաթ օրը լցնում է հաճելի տպավորություններով եւ հույզերով։ Այսօրը ավելի լավ է հետաձգել բոլոր լուրջ եւ բարդ գործերը եւ չղարկել տհաճ հանդիպումները։ Նաեւ հետաձգեք հողի հետ կապված բոլոր գործերը, առավել եւս եթե դա ֆիզիկապես դժվար է։ Այսօր գայթակղությունը չափազանց շատ կլինի, բացի այն գայթակղության օրը գումարած Վեներան։ Օրը նվիրեք ձեր ընտանիքին, ձեր ընկերների հետ հանդիպմանը։ Իրենց հետ շփվելուց չեք հոգնի այսօր։ Օրվա բացասական կողմը, ուրբաթ օրը կայացված որոշումները հաճախ կարող են ենթարկվել այլ մարդկանց ազդեցությանը, դրա համար փորձեք ձեր որոշումները պահել միայն ձեր ներսում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։